Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ Շուշանիկ Բարսեղյանը երկու տղաներին մեծացրեց առանց ամուսնու և միայն տարիներ անց որոշեց դատարան դիմել ու ապրուստավճար պահանջել։ Տադշայել եմ ալիմենտի պատճառով, ալիմենտ պահանջելու համար, ոչ ինքը կա, ոչ էլ ալիմենտը, ինքը թող է գնացել։ Երրորդ երեխայի ծնվելուց հետո Շուշանիկը հասկացավ, որ իր տնակում 3 երեխաներին մեծացնել չի կարող և տեղափոխվեց։ Քանի որ պայմաններ չկա, դրա համար է տեղափոխվել եմ Քրոջը Ստոմիկ։ Սոցիալական ու առողջական խնդիրների դեմ պայքարում Շուշանիկը մնաց միայնակ ու առանց օգնող ձեռքի։ Որ տեսնում են խնամված կինեմ, բոլորն են մտածում են, ոչ տարդ ունեմ, ոչ էլ ցավ։ Ինչու չհաջողվեց Շուշանիկի ամուսնությունը, որտեղ է այսօր նախկին ամուսինն ու ինչ նոր բացահայտումներ կան իսկ կեսուրը, կիմանանք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Անդարդուցավ, կիսաբաց լուսամուտներից ներս։ 17 տարեկանում նրան առանց համաձայնության որոշեցին փախցնել և տարիներ անց նա ամուսնալուծվեց։ Շուշանիկ Բարսեղյանն է մեր այսօրվա հյուրը, դիմավորենք։ Բարի երեկո։ Որքան հաճախ եք լսում, որ խնամված եք, նշանակում է դարդուցավ չունեք։ Շատ անգամներ եմ լսել, շատ տեղեր դիմելուց։ Ինչպես են դա ձեզ ասում։ Դեզ մի հատ վերևից ներքև նայում են, մտածում են, որ եթե այս կարգի խնամված եմ, ուրեմն ոչ տարդ ունիմ, ոչ էլ ցավ, թե չեմ կարող բոլորին պատմեմ, ասեմ, եկեք Դոմիկս տեսեք, կռիսների հետ կռիվ են կանում, որ երեխեքի վրա չելնին, իրոք կռիսների հետ, ահա որ է, ոչ լույս կմարենք քնելուց, ոչ էլ օր։ Եկեք հասկանանք, թե ինչպես հասակ սրան։ 17 տարեկան էիք, արդեն հասցրեցի դա նշել, որ առանց ձեր համաձայնության փախցրել են։ Այո։ Ո՞վ էր փախցնողը և ինչի չէիք փորձում դիմանալ, ետ վերադառնալ։ Մեր Գյումրիի պայմաններում, եթե աղջիկան այդ թվերում, հիմա չգիտեմ, այդ թվերում աղջիկան կփախցնեն կտանին, հետ կգա, ավելի ահավոր է հետ եկած աղջիկը, քան նշանված բաժնված։ Ինչով է ահավոր։ Դե տարած հետ եկած է, այո, անունը ահավոր, անուն կձեռք կբերե ու կմտածեն, թե ուրեմն մի բան այն չէ։ Կործանարար ադատ, սովորույթ չասեմ, էլի, մարդու կյանքը կործանող ադատ է եղել։ Բայց որի հեղինակը մարդիկ են։ Բայց որտեղից է այդ ինֆորմացիան երրորդ անձին փոխանցում, եթե ձեզ փախցրել են, եթե դուք դրա մասին չեք խոսում։ Ո՞վ է ասելու, որ ձեզ փախցրել են։ Եթե դուք սուսփուս, ինչպես ժողովուրդն է ասում, վեր կանայք, գայք այնտեղ, որտեղից ձեզ փախցրել են։ Գյումրիում այդպես բան հնարավոր չէ, եթե մեկին ինչ-որ փախցնեն տանին, ու ինքը սուսփուս հետ կատում, մարդ չիմանա։ Լավ, ձեզ փախցրեցին, գոնե ճանաչում էիք ով էր։ Այո, ճանաչում էի մեր հարևանի տեկարներ, իրանք եկել էին մեր այդ կողմը, Տոմիկ կմնային, Վարձով կմնային, չգիտեմ, իրա տեկարներ, հատպես գնաց եկել է, տեսել էր։ Փորձել էր մինչև դա խոսեր ձեզ հետ։ Չէ, պատկերացրա չէ։ Այսինքն չգիտեիք ձեզ ով է։ Չէ, ես ուղղակի տեսել եմ, գիտեցել եմ, որ իրա տեկարն է։ Բարև ձեզ, ես ձեր ամուսինն եմ լինելու, հա, այդպես է եղել։ Դե հա։ Անկեղծ։ Դե փախցրել են, ձի ինքը իրա ընկերո չէ։ Լավ, այդ փախցնելու ձեզ տարան։ Նստծել են մեկիլան, խոսալու բան կա։ Ես էլ սել եմ ինչ խոսալու բան ու արդեն իրանք շարժվել են, թե ես մենակ… Բա ինչի եք նստել մեկենան։ Ինչ եմ նստել մեկենան, եթե հրում եմ, որ նստեմ։ Ինչի եք նստել մեկենան։ Հրել են, նստծրել են, ես է նստել են։ Հա, չեմ ասում ծեծել են, բայց ստիպողագուար նստծրել են։ Իսկ չեք բղավում, չեք կանչում ժողովուրդը։ Դե ես խանութ էի գնաց ու հավականին մութ էր, ծմեր էր, ծմերը ժամը 6-ին էլ է մութ։ Ձեզ տարան հասցրեցին ինչ-որ մի տեղ, ոնց ասեմ։ Հա, իրանց տուն։ Ահա, ներկայացրեցին, որ դուք փախցված եք և այսուհետ կրուցան։ Մամաս ու մորաքույրս իմացել էին, արագի մեջ եկան, ու մամաս դե արդեն թաղը գիտեն, քելե հետ սիկ տեղը որ եկել ես, ես էլ դե որսավ թաղը գիտեն, էլ հետ չեկա։ Այդ հետ գալ ավելի վատ է, պարոն Մուրադյան։ Չէ, որ մայրն էր ասում քելե հետ, այսինքն համաձայն է թաղը տեղյակ է, տեսենք ուր ես եկի, արդեն թաղը գիտեն մորաքույրս, մայրս, թե որ գիտեն էլ ես հետ չեմ եկե։
Բայց ամեն դեպքում այստեղ կա երկրորդային շահը, առաջնային շահը այն էր, որ տղայի շահն էր, երկրորդային շահը այն էր, որ դա ձեր շահն էր։ Ես այդտեղ շահ չեմ ունեցել։ Դուք քանի տարեկան էիք եւս մեկ անգամ ասել։ 17 տարեկան։ 17 տարեկան, ոչ մի տեսակ զգացմունք չունեիք տղայի համար։ Չէ, այն ժամանակ զոհված ազատամարտիկներին հարգում էին։ Երեխաներին էլ էին հարգում։ Հարգանք զգացմունքներ։ Այո, ես չէի ուզում, որ հանգարս մեկը ասեն, որ իմ պապայիս անունը տային ու ասեն, որ տարան ու հետ ուղարկեցին, ասես ինչի։ Այսինքն դերում նման բաներ շատ է եղել։ Ձեզ ընդհանրապես դուր չէր գալիս ձեր ապագա ամուսինը։ Չէ, դուր չի եղել շատ անգամ։ Հետ ու առաջ եղել շատ անգամ։ Տեսեք ինչ հետաքրքիր իրավիճակ է ստացում հենց ձեր օրինակով։ Դուք ձեր կյանքը ճակերտներում եմ նշում, կործանել եք հանուն ուրիշ մարդկանց, որպեսզի կողից չիմանան։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Դուք ո՞վ եք զգացել, որ կողից կիմանան, կողքի մարդիկ ինչ կարծիք կկազմեն, ինչ կխոսեն ձեր մասին։ Ձեզ հետաքրքիր էլ է միայն դա։ Հիմա ձեր օրինակի վրա եմ ուզում ասեմ ընդհանուր։ Այսօր դուք գտնվում եք սարսափելի նեղ վիճակում։ Ճիշտ է։ Ինչպես դուք նշեցիք։ Ճիշտ է։ Ահա։ Այդ կողի մարդկանցից, ում համար որ դուք հայտնվել եք միգուցե այս իրավիճակի մեջ, այդ նույն մարդկանց, ովքեր որ պետք է ասեին, մատնացուցանային ու ինչի համար որ դուք գնացել եք այդ զողողությանը, քանի՞սն են ձեր կողքը։ Դե ես հիմի այդ տարիքի խելքով չեմ առաջնորդվում։ Հիմա առաջնորդվում եմ իմ կամքով ու ինձ չի հետաքրքրում մեր հարևանային մասից ինչ կմտածեի։ Ես պատահական չասեցի, ձեր օրինակով ուզում եմ մատնանշել, որպեսզի լսեն եւ իմանան շատ մարդիկ, երբ որ ապրում ես տվյալ պահին հանուն ուրիշի կարծիքի, վաղը որ գալիս է ու պետք է լինում քեզ օգնություն, այդ ուրիշ կարծիք հայտնողը քո կողքը չի, ավելին ասեմ, հիմա էլ այդ նույն ուրիշը մեկ այլ կարծիք կարող է արտահայտել ձեր իսկ անձի կամ ձեր օրինակով շատ անձանց նկատմամբ։ Դա եմ ասում։ Մենք երկար դեռ կվերլուծենք 17-ում կատարած ձեր քայլը, ու ես քիչ առաջ այսպես ժամանակային էքսկուրս էի անում, այս վերջին 9 տարիների ընթացքում քանի անգամ ենք առնվազն մենք լսել փախցնելու կամ փախուստի դեպք, ու քանի անգամ ենք մենք կրկին բուրըն արձագանքել դրան ու շարունակելու ենք անել դրան կոնկրետ պիտակավորում տալով։ Ասեք խնդրեմ, ձեր ներկա ամուսնուն, այդ ժամանակ ներկա, հիմա արդեն անցյալում ամուսնուն, ո՞նց ծանոթացաք փախցնելուց հետո։ Չգիտեմ ո՞նց պատմեմ, թե 19 տարի արդեն անցել, 19 տարի, թե այն ժամանակը, չգիտեմ, այդ ժամանակ 19 տարի առաջ մենք Գյումրիում ուրիշ ձևի էր մտածվում, մենք թե Բայց ինչ իր առաջին նախադասությունները ո՞նց ասացիք, բարև, ես Շուշանիկն եմ, բարև, դե անուններով գիտենք, թե թաղի մեջ բարև տվել ենք, ասենք տուն իրա թե կարա իր ախպերը, երեխա ունի, շփվել եմ իր հարսի հետ։ Երկու անհատ մարդ կանգնած են իրար դեմ դիմաց եւ մեկին փախցրել են, մյուսն էլ փախցնողն է, ու դրանից հետո դուք պիտի շարունակեք այդ մարդու հետ կյանք կիսել իր բոլոր դժվարություններով, բոլոր վառ ու մութ գույներով։ Ո՞նց էիք բացահայտում այդ մարդուն։ Գիտեք ինչ, կան միշտ շատ անգամներ եղել, մտածել եմ, որ այս թեգուզ մի փոքր էս խելքիցս այդ ժամանակ եղնիր, կյանքում չէի սխալվի։ Երբ հասկացաք, որ հասարակության կարծիքը կարևոր չի ու կարևորը բաժանվելն է հիմա այդ տղամարդուց։ Դե այդ արանքը 3 ամիս էր ամուսնացած էինք, ինքը թողեց գնաց Ղարաբաղ իր ախպերների մոտ, ուղիղ 2 ամիս չկար, թե ես ինչ կան մնայի իրանց տունը, իր մոր ու իր հոր կողքը ինչ կան մնայի, հիլը գնացել է մեջ տուն, հետո անցել է 2 ամիս առաջ, ինքը եկել է, գնացել էր ինչ-որ կորս փնտրելու, իր մեջ այդ էությունը անհետանալ, ես հետո նկատեցի, որ կա, էլի անհետացավ, հետո հետ եկավ, ես Դե հետ գնացի, դե ես ինչ եմ երել, ես ընտունեցի, գնացի, իսկ այդ օրենք։ Այդ 3 ամիս հետո, որ դուք որոշեցիք, որ գնում եք հայրական տուն։ Չէ, 3 ամիս հետո չեմ գնացել, ինքը անհետացել էր, մոտ 2-3 օր անցավ, ես մամայիս տեղյակ պահեցի, մաղ տատիկս մահացած չէր, պապիկս, եկան,
Դե խոստացեցին իր մաման էսավ, ես էլ չիդեմ մեր տղեն որտեղ է։ Դե որ չիդեք մեր երեխեն մնա ինչ են է։ Ես գնացել եմ մամայից, այսինքն տադիկինցս տուն եմ գնացել 3 ամիսը մնալու։ Տադիկին գնացել էիք ժամանակավոր։ Դե ու իրան դառնա։ Հա, մինչև նայն։ Բա այդ ժամանակ հասարակությունը ինչ էր ասում։ Ձեր հարևաններն ինչ էին ասում։ Դե դոր մար մեր տուն չեմ գնացել, տադիկինցս տուն եմ գնացել։ Բայց տեսեք, 17 տարեկանում դուք ունեիք բավական վերլուծելու կարողություն։ Ես չեմ վերլուծել։ Բա ով է ձեր փոխարենը։ Ես չեմ վերլուծել, որ ասում եք հենց հետ գնանք։ Դե հետ գնանք, արդեն հարևանները գիտեն։ Դե ես ուրսավ արդեն հարևանները գիտեն ես։ Ինչ։ Բա չէ՞ որ ծնողն էր քո փոխարեն այդ ժամանակ, քո գլխին դու անչափահաս ես, չէ՞, ես ունեմ որոշումներ։ Դե ծնողն էր էլի որոշել, բայց ես այդ պահին մտածեցի, որ որին պապայիս համար բան խոսամ։ Լավ, վատ, գնալ գալով ինչքան ապրեցիք իրար հետ։ Մոտ 6 տարի։ Քանի երեխա ունեցաք։ 2։ Ոչինչ չէր փոխվում երեխաների ունենալուց հետո։ Ոչինչ։ Իսկ հարաբերություններում առաջ ընթաց, հետ ընթաց, իրար սովորեցի։ Չէ, հարաբերություններում սարսափելի ամառը, ահա որ շոկ, դեսկան եղնի շորդ, թևերը դեսկան, հլուսքի դեսկան, հա, դուրս չգաս, խանութ չգաս, մեր տունը հեչ մարդ չէր կա, չէր էշտա, ոչ է ես կարող էի գնալ ինչ որ մամայիս տուն կամ բարեկամի տուն։ Այսինքն խանդոտ կասկածամի տղամարդ։ Դե, խանդոտ չէի ասի այդքան խանդոտ, բայց հա, տեսենք հակնելու առումով, չկսվելու, չթողնալու առումով, հա, բայց որ ինքն ընդհանրապես չէր թողնալու մարդ կար, մարդու հետ շփվիր։ Այսինքն կասկածամիտ էր։ Չէ, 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 ոչ թե կասկածամիտ էր, այլ չէր ուզե որ ինքը մեկի մեջ շփվիր, մեջ չէ։ Տիկին Մերաբյան, ձեզ համար կասկածամիտ էր, տիկին Շուշանիկի համար բացարձակ կասկածամիտ չէր։ 6 տարի անց ինչի որոշեցիք։ Դե ժամանակ ինչի վրա պետք է ինքնի կասկածեր, երբ որ ես դաժե խանութ չեմ գնալ։ Կասկածամտության համար առիթ պետք չէ, տիկին Մերաբյանը դա էր փորձում ձեզանից հասկանալ։ Ինչի որոշեցիք այնուամենայնիվ մի կողմ դնել, 23 տարեկան էիք, ոնց հասկանում եմ արդեն, բոլոր կարծիքները եւ առաջնորդվել միայն ձեզանով, որ վերջ, ինձ հետաքրքիր չի, հարևանը, հարևանի տատիկը, պապիկը ինքն է գնացել արդ երգիր գումար վաստակելու համար, ինչ որ կա տուն առնի, թեկուզ մի փոքր տոմիկ, որ ապրինք, ինքը գնաց ու անհետացավ, մի 2 ամիս 3 կապ հաստատեց, մի 2 անգամ եղորեն վաղ ռուսականը բարձր էր, կհիշեք, 12,000 էր, ես կհիշեմ, ինքնձի ուղարգել են ամեն 2 կամ 3 անգամ, մի անգամ 1000 մանետ, մի անգամ 1500 մանետ ու 2000 ռուբլի, որ ես գոյատևել եմ 3-4 ամսվա մեջ, ինքը այդքանն է ուղարգել, ու ինքը մոտ 3 տարի անհետացավ, ես եմ մնացել էի այդտեղ վարձով, այդ տանը, թե չէ որ այդ տանը վարձ է պետք տալ։ Երբ եք վերջին անգամ շփվել ձեր նախկին ամուսնու երեխաների հոր հետ։ Դե իսկ վերջերը սեղել է, որ երեխուն առիթով շփվել է։ Այ երեխուն, հա, երեխուն ինչ որ ադնակլասնիկով էր, ինչով էր գրել է, հա, երեխուն շփվել է մարդ։ Մեր նկարահանող խումբը շփվել է ձեր նախկին սկեսուրի հետ, արշակի մայրիկի, տիկին Լուբա Խաչատրյանն է մեր հարցերին պատասխանել ձեր հարաբերությունների մասին այդ թվում։ Ինքն նոր հարթ է գալ մեր տուն, շաբաթը մնաց, տոմ գսկիճամ թադեր են 2000 շենքի տեմը, հարվանը սավտելու բանիկ հարթը չէ, վետ ամիս տանեն կորավ, էս տղեսը սիրարվե արել էր, մի ամիդը, տղեսը որ հանգարկ ծեզեր, ինքիրան պրպատկա գրներ, ճվարկ է, ասիք ուղնության կուկայն մեզի, տղուս կանպատվեն, տղես էրխուպես կաներ լացկերներ, թե արշագեսիր կեներ, կսե խորեն ձազա իմանաս, ինտը ինչեր էր եմ կլուխս, խելկը հավ էր, չասկտով, հայդին տղա էր, հետա ավր էր, տղես կսեր էշտամը Հուսաստան աշխատիմ կամ տուն արմ մեզի առանցին, հլը տղես ընձիկ մեղադրեր, եղավ որ իր անգերույին, ամբեզ էր զապիս էր է պերետ տղուստվ է, որ նգարատ, պանով, խոսակթյունը, պերետ տղուս էր տղես իր ազգությանը թույս տղավը, որ ուշի տղամարդու հետ է հետո տղես իրար կնգամոտն ու մորկորի մոտը զապիսը պաները պերանը պատ է մնաց է կնգատ է, էս զապիսը կեզի որդից,
Քուեն ազնիվ ընգերույդ է կարամ ձտերը։ Իրա մոտիկ ընգերույն որ իրար է դենեղ եմիր։ Սրա աշակի պես մարդունից կսեմ անգուկաս։ Ինչպես կբացատրեք։ Սուտ կխոսա, իրա տղեն ընձի, իրա կետ վեցը տարվա մեջ մադով չի կբե։ Ինքը ինչքան անամոթ կնիկ է, ինքը նորից է, մեր Վարգյանը, ինքը նորից է վրտով է, որ նախքան նգարահանումները գալուց, երեք օր առաջ ինքը զանգեց, թե հեն արի պեշ կտի, խո իմ երեխես քո քոձը չէ, դու 4-7 տղա ունես, կան չէ թող կան հարցից, խնդրում եմ մանրամասնեք, ինչ ձայնագրությունների մասին է խոսում։ Ես չգիտեմ, դուք իրան ասել էին թող։ Նորից հետ չդեմ առաջի անգամ լսեցիք այդ ձայնագրությունների մասին։ Այսինքն ձեզ ամուսինը չի թողել, երբ տեսել է ձեր դավաճանության հատվածը տեսագրված։ Ես չեմ դավաճանի, հրաց ջան, ես աստվածավախ մարդ եմ, հիմիստեղ ինձ հեշ մեկը չի կախե, ուստեղ ես չունիմ հեչ մարդու հեշ մարդուց վախենալու։ Հասարակության կարծիքը աստիճանաբար հաշվի չառնել։ Ես եթե բան երաձեղնեմ, ես կարդայդիմ ստեղ հեչ բանի չունիմ վախենալու, թեգուս մասսան իմանա, իրա տղեն ինձի թող է, իրա երկու երեխի հետ գնացել է։ Այդ է իրականությունը, ես շատ կարող եք ճշտել ու փաստեր, ես չգիտեմ ինչի մասին գզրուցեք։ Իսկ Հարգելի, գիտեք խնդիրն ինչու՞ մականեմ, երբ որ ձեր նախկին սկեսուրը խոսում էր ու խոսած, դուք անմիջապես ավարտից հետո անդրադարձակ մի կետի, որ իրա տղան 6 տարվա ընթացքում ձեզ չի զանե։ Ինքը քսեց ծեցել է։ Ինքը շատ ավելի բաներ ասեց, քան ծեցելը, եւ կարծում եմ այդ ամեն ինչի մեջ ծեցելը ամենանվազն էր, ամենանվազը։ Իսկ դուք մնացածին չանդրադարձակ, ինչի՞։ Որովհետեւ ես չգիտեմ ինքը ինչի համար գխոսա, եթե բան է խոսած է, թողսե որ ընտանուր իմանան։ Ես կսեմ, ես ոչ իրա տղուց ունեմ վախենալու, ոչ իրանից, ոչ էլ հիչ մարդուց, ես մենակ Աստծուց կվախենամ, մեգա պային։ Մեր օրերում շատ հեշտ է ցեղ շփրտել։ 100%։ Ու ասրայն է, պարոն Երևանացեք, գնացեք արդարացեք։ Ախեր այսպես չի, մենք Գործունեքի դոր կխոսաս, հասիտ կվարկաբեգես։ Գործունեք մի իրավիճակի։ Մի հատ հաց առի տվել էսօր քու թորները դու դեն։ Մի հատ հաց։ Միշտ վատ հարաբերություններ եք ունեցել ձեր սկեսուրի հետ, ի՞նչ տեսակ հարաբերություններ եք ունեցել։ Չէ, ես կոնկրետ հարցը խնդրում եմ ձեր մասով պատասխանեք։ Ես ինքը 4 հատ ունի, 4-ն իր համար զզվելի է։ Հարգելիս, դու կանձամբ ի՞նչ հարաբերություններ եք ունեցել։ Ես իրա հետ հիչ մի հարաբերություն մեջ չեմ ունեցել, որովհետև երկար չեմ ապրել։ Եկեք այնուամենայնիվ մի դրվագո վերլուծություն չանենք, քանի որ դրվագները մեր եթերում դեռ շատ են լինելու։ Դադարից հետո կվերադառնանք։ Շուշանիկ Բարսեղյանը երկու տղաներին մեծացրեց առանց ամուսնու և միայն տարիներ անց որոշեց դատարան դիմել ու ապրուստավճար պահանջել։ Տադշայել եմ ալիմենտի պատճառով, ալիմենտ պահանջելու համար, ոչ ինքը կա, ոչ էլ ալիմենտը, ինքը թող է գնացել։ Երրորդ երեխայի ծնվելուց հետո Շուշանիկը հասկացավ, որ իր տնակում 3 երեխաներին մեծացնել չի կարող և տեղափոխվեց։ Քանի որ պայմաններ չկա, դրա համար տեղափոխվել եմ Քրոջը Ստոմիկ։ Սոցիալական ու առողջական խնդիրների դեմ պայքարում Շուշանիկը մնաց միայնակ ու առանց օգնող ձեռքի։ Որ տեսնում են խնամված կին եմ, բոլորն են մտածում են, ոչ տարդ ունեմ, ոչ էլ ցավ։ Ինչու՞ չհաջողվեց Շուշանիկի ամուսնությունը, որտեղ է այսօր նախկին ամուսինն ու ինչ նոր բացահայտումներ կան իսկ կեսուրը, կիմանանք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Անդարդուցավ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Անդարդուցավ, կարծում են մարդիկ, տեսելով տիկին Շուշանիկին, այսպես է նա իրեն ներկայացնում։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար և շարունակում, հիշեցնելով ձեզ, որ այս տաղավարում հայտնված յուրաքանչյուր անձի դուք կարող եք օգնել այցելելով մեր պաշտոնական կայքերակի w.kisabatslusamutner.com։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Տիկին Շուշանիկ, դուք միջև դադարը խոսեցիք երկու երեխաների մասին, որոնք ունեցել եք համատեղ արշակի հետ, ճիշտ է։ Բայց դուք 3 երեխայի մայր եք։ Այո, ունեմ 3 հատ երեխա, աղջիկ ունեմ, փոքր աղջիկ, ցանկացել եմ ունեցել եմ, չեմ ուզե իր հոր մասին զրուցել։ Ինչ որ հատուկ պատճառ կա։ Այո, ձեր սկեսուրն էլ արտահայտվեց երրորդ երեխայի հետ կապված, եկեք լսենք նա ինչ էր ասում։ Սա կյանքը դուք բաժնվում ու միատն
Ես անգամ որ ինքը տղուս ճայնա դրավ ջիպո մարդ ուզեմ, փողո մարդ ուզեմ, այն վաղտ աշխատանք կար, 18 տարեկան է թորս, 19 տարվա նշանված, տղուտս բաժնվավ ինքը, գնած բան է, ուրիշ հետ կարնվավ, մի հեմատորից ունեցա մերը, մի աղջիկ մե ունի ամի, բաներով թե ես նշանվել եմ, այդ տղեն կնի երեխաններ, կնի եղելեր մայլեն տղուս վրա, այն վրա կարիվ, տղես Ռուսաստան էր, հարն է սվենադոր տղեն, ընդիշ տղա է սա վինքն է դուրս ընգատ, ռով է մեկ պախն էր կեշտար մոր մոր, էգել էքսետ է, իրա էշ տղեն, էդ ինչ բան է, մարդը սիրա կնգան ձերեն տարել էշ տղեն, ասել էշ տղա ճենգղա, էդ ինչ տղա է, աշխատող բերող, ասենք էշն չէ, որ մարդը գորդերսը կնգ Եշը կումարդոտ էր, ես իրան չտեսա, որ էրն է էտեղ, բտիսը եշը կումարդոտ էր, որ կնած պարամ։ Մինչև որը սեն լարված, ասպեք տատիկի հետ, բայց հարաբերությունները թորնիքների բավական լավ են եղե, խնդրում է նույնիսկ որոշակի հարցերում գնալ իրեն աջակցելու։ Միշտ էլ կանցել է երեխեքին, ես ես անգամ չեմ թողե, երևի դորից է պորպոքվել։ Որևէ բան կար, որ ճշմարտություն էր իր ասացի մեջ։ Չէ, ես չեմ տեսնի ճշմարտություն, իսկ չղայնանամ իր անկապ սուտ խոսալուց։ Ես չիտեմ ինքը ինչ զապիսի մասին կխոսա, ես մի օր եշտամ հենագան հասնիմ ընդեղ, ու զապիսեն եմ իրան պայմ ուսեմ դու խոստովա ինչի մասին կխոսալ, ուղագի ես չիտեմ էլ ինչ, շոգի մեջ եմ, ես չունիմ վախենալու, ոչ իրանից, ոչ իրա տղուց, իրան տղե տղայեղներ տող լավ մնար, իրա տղեքին ինքը մեծեցներ, թե մի մերեխեքը մեծեցել են 17 տարեկան տղա, շանտեղ տնող չկա Մասկվաներք ու զերեխեքին տերեղնի։ Իրականում հայրիկը ձեր երեխաների չեր կիսում այն ամեն ինչ մայրիքներ ասում, համենայնդպես դրա մասին որևէ ինֆորմացիա մեզ չտվեց։ Մենք զրուցել ենք արշակի հետ, լսեք նա ինչ էր ասում։ Մեն տանիքի մեջը ամեն ինչ լավ կերնի, մեն տանիքի մեջը ամեն ինչ վատ կերնի, չի տասավորվեմ, ինչ եմ ես, ես երեխաներ հետ վատապ ունիմ, խոսամ ինտերնետի միջոցներով բաներով, ինչքան հնարավոր է, մի հետ ինտերնետը չունիմ, ես չեմ կրաշացի, ես չեն անգամ մի ամիս ու կես երկու ամիս առաջ, հույսերը կտրել են ազնից, որ կարող վերադառնամ կամ ինչ որ մի հատ բան, բաղադրը մայր տվել են դատարան, թե ինչ որ ալումենտի հաշիվ կա, ես չեմ հրաժարվել ամեն ինչից, պատրաստիմ Հայաստան կամ, որ դատարան է թե ինչ է ինչ չէ, ես ներգրանամ ինձ, ինչ որ պարտավորությունն է, պարտավորվին, ինչ կանոր պարտեմ իմ երեխուս համար, իմ տղուս համար, ես այդ պարտքերը տամ, այդ փողերը ղերգեմ։ Մեր խոսքով այն տուսկու կար, մենակ իմ մեստեղեն է, իմ ազգանունով, մենակ մեզ տղուս համար ալումենտի հաշիվ կեշտը։ Մյուսները ես երկու հատ տղա ունեմ Շուշանից, աղջիկը իմս չէ, ես իմ ընտանիքին շատ-շատ նվիրված է, ես իմ կնգանն ու Շուշանիկին, երեխեքին, դուրս կսեմ, պրոստո որ է տեղ ունեցավ մեր մեջ, որ մենք էլ իրարը չենք ապրի, ես դուրից հետո էլ ընդհանրապես ցանկություն չեմ ունեցա, որ ինչ-որ մեկի հետ կյանք կապեմ կամ չիդեմ ինչ։ Ուրա մորսած զապիսները, մորսած ծեծ ու ճարտը։ Գիտեք ամենասարսափելին որն է ամենի մեջ, երբ որ խոսալը որն է, ես չհասկացա մի բան, ինչա նշանակում, ես երբ որ կգամ Հայաստան, ես իմ տղուս նկատմամբ ինչ պարտավորություն ունեմ, ինչքանով կարամ կկատարեմ։ Հիմի խնդիրը հետևյալում է, քանի որ ժամանակին հայրության փաստը հայրություն չի ճանաչել, բնականաբար տիկին Շուշանիկը զուտ իրավական առումով չէր կարող պահանջել այն մյուս երեխու ալիմենտ։ Ինչի հետ կապված ես կարդացել եմ ձեր վճիռը, որ դուք հրաժարվել եք պահանջից, բայց պարոն Գալիկյան, ֆիքսեք նաև ալիմենտի շատ սիմվոլիկ չափը, էլի 20,000 դրամ ալուրջ գումար ու հայտարարությունը, որ պարտքս կվճարեմ, ախր սարսափելին որնա հարգելի ծնողներ, չստացված, ախր ինչի պտի դատարանը որոշի, որ ինչ-որ մի ծնող իր երեխի նկատման պարտավորությունը նա կամ չունե, բա բարոյականությունը, բա հոգու ճիչը, բա ծնողական, չգիտեմ, բնազդը։ Որովհետև ամուր ընտանիք չի եղել, ընտանիք հասկացողություն չկա։ Հարգելի Գայանը, կարա մարդ իրա կնոջ հետ չկարենա իրար հասկանալ։ Դա արդեն իր մարդկային որակների մասին է խոսքը գնում Բալիկյան։ Տղայիս լավ, եթե երկրորդի նկատմամբ օրենքով հնարավորություն չի երես զուտ օրենքով
պահանջել ալիմենտ, այսինքն երկրորդ երեխի համար չպետք է ինչ որ բան արվի։ Ես դա եմ ուզում հասկանալ, մարդու մտածելակերպը։ Ձեր տնակային պայմանները, ասում եք, սարսափելի են եղել եւ դուք ստիպված եք եղել դուրս գալու այնտեղից։ Մեր նկարանող խմբի հետ եղել եք նաեւ ձեր տնակում, եկեք տեսնենք թե ինչպիսին է այն եղել։ Տեղ կուխնուպես բան էինք սարքե, ծմերը կուկայինք էս կողմ, իսկ ամառը էստեղ կքնենք, երեխեքին կքնցնեի, քանի որ պատալոգ չունի, զիբիլ ենք լծել, այդ վառելիք ենք լծել, այստեղ անձրևը կուկա, ջուրը հետը քիչնիր, ես ընդհանրապես վեշել չեմ ունեցել, ինչ որ ունեցել եմ ճարտը խորդեղած տարենտեղ տրել ենք, որն է վառել ենք, ահա որ է, անձրևի վախտը զոնցիկով կնստեինք, ցրդի վախտը դոմիգի հետ կճտրդայինք։ Ես չիդեմ, ստեղ եթե հնարավոր է թող բերեն շուն պահեն։ Ջուրը թսից ենք օգտվել, զուգարաններ ամոտել արդարդվելը թույլով ենք օգտվել, տարել ենք այնտեղ կանալիզացիա կա։ Ես ասենք ուրիշ հնարավորություն չունեի լավը առնելու։ Էս էլ հնարավորությունս էս եմ առել, ցոր վրա ենք գրանցի, որ երեխեքս էլ դպրոցից դուրս չմնային, գոնեմ դպրոց հաջախեին։ Գրանցում չունեի ոչ նվաստքու դային, գրանցում չունեին երեխեքին դպրոցից դուրս կենեին, ստիված էս եմ ի վիճակ եղել առնելու, էս եմ առել, ստեղ եմ կոյատևի։ Հիմա սա պահեստ է դարել, հա, կարծես թիկին Շուշանիկ ես։ Հա, եթե վարել եք ցախ այդ բաները կլծենք, ահա, ցախ այնտեղ փողոցներով կան ծառները կկդրեն, ցախերը կթողան, կտանին։ Դուք դրանք հավաքում եք։ Հա, ես չեմ ամնջի ցախ հավաքելուց։ Ոչ մի ամոթալի բան չկա։ Ես կհավաքեմ երեխեքը դասից գալուց կվերցնեք ծեր երեխեք։ Քանի տարեկան են երեխաները։ 17 տարեկան մեծը դառնած մարդին, 13 տարեկան փոքրն է, միշնեք տղաս։ Է, 2 տարի 8 ամսական է աղջիկս։ Հիմա քրոջ տնակում եք ապրում։ Այո, հիմա բնակվում ենք քրոջ տան մեջ։ Քանի հոգի է ապրում այդ տանը։ Ինքը ու իր աղջիկը։ Եվ դուք։ Իմ 3 երեխաներս։ 4 եւս դուք, 7 հոգով եք այնտեղ։ Եկեք տեսնենք տնակը։ Չէ, 6 հոգով։ Հա, 6 հոգով։ 4 ադանչապաս, ես ու քուրիկս։ 6 հոգով եք, ճիշտ է։ Եկեք տեսնենք նաեւ այդ տնակի պայմանները։ Այս կրավատները այն Թոմիկի կրավատներն են, որ վրենք քնեինք, դիայեք տեսեք, այդտեղ քար ենք դրել տակը, չարտած է։ Ահա, Սիգի աղջիկաս կրավատն է, նախ մենակ կվախենամ ինքը քնի, կռիսները վրենք ելնին, համ էտեղ չունենք։ Հավաքեսպես դրել ենք, որ կռիսները վրեն ուր խնան։ Այդտեղ կքնեմ ես աղջիկս, լուսը վառած անպայման, որովհետև դուզախ ենք դրել այդտեղ։ Ես մեծ դուզախ ենք դրել, որ կռիսը մուգենջը բռնել ենք երկու օր առաջ։ Այստեղը մեր համ սալն է, համ կուխնին է, համ նստելատեղն է, համ ուտելու տեղն է, պես կվարենք, աման կլվանք, լվացք կենենք։ Այստեղ երեխեքին հաց կտանեմ, կքաշենք առաջ, մեկ երբեմն չիդեմ կտեղավորվենք, կամ կես-կես կուտենք, երեխեքը կուտեն, հետո ես ու քուրս հաց կուտենք։ Տեղ չունի, կատոր չկա, սեղան չկա, էս է։ Այստեղ մեքենայով լվացք կենեմ, տաշտը կտանեմ, հանեմ կցայեմ, կգցեմ այստեղ կքամեմ, հանեմ այստեղ կփրեմ, որտեվ դուսը ծախի հոտ կկբնի արդեն։ Այն որ պայմանները սարսափելի պայմաններ էր մենք տեսանք։ Երեխաների համար, որ ասում եք կրիսների հետ քնում եք, նո՞ւմ այդ արդեն սարսափելի է։ Պետք է լուծում գտնենք։ Եղած է, այն որ չգիտեմ, հետ դառնանք էլ հետ դար չկա։ Չգիտեմ, պետք է ինչ որ մի լուծում։ Դուք աշխատում եք դիկին։ Ինչու՞։ Որտեվ խնդիր ունեմ ողնաշարի։ Ես քաչ ծանոթացա ձեր խնդրի հետ ողնաշարի։ 99%-ը Հայաստանի բնակչության այս խնդիրն ունի։ Թե ես չեմ կարող քայլել վինիլ հիմա արդեն։ Դա 14 թվի հարգելիս օստեոխոնդրոզ ծանոթ է բոլորիս, հա, երևի։ Օստեոխոնդրոզ աղջիկներին։ Շատերին, եթե ոչ բոլորին։ Հա, շատերին եւ օստեոխոնդրոզ ամեն երկրորդը ունի եւ ինքը չի համարվում աշխատանքին արգելակող, ինչ որ աշխատանքին խանգարող։ Խանգարող որևէ։ Լավ, հայ կերպ տանք, ցանկություն ունեք աշխատելու, եթե չլիներ առողջության խնդիր։ Ես հիմա որ այստեղ նստած եմ, հազիվ եմ ինձ զսպում։ Դա է 14 թվի դիագնոզ է։ Դե ես այդ մինչև այդ դիագնոզին հաշվի չեմ առել։ Շատ տարի եմ աշխատել, շատ անգամ եմ աշխատել,
տուն եմ մաքրը, չեմ ամեն չի սպանի։ Երեխություն, իսկ չեք մտածել ձեր առողջության մասին, ասենք զբաղվեք ձեր առողջապահական խնդիրները լուծելու համար, ինչ-որ քայլեր մտածեք, չեք մտածել այդ մասին։ Լավ, հասկանում եմ, հիվանդ եք, վատ առողջ եք, բայց բուժվեմ, այո, որտեղ բուժվեմ, Գյումրիում, իհարկե, ձեր տանը, հնարավոր չէ, այո, ձեր տանը, Որովհետև մարդ չեմ ունեցել, այդ կարգիկում մարդ չեմ ունեցել, որ ես քնամ ամեն մի անալիզի ես որ ասեցի ձեր տանը տիկին Շուշան, ես պատահական չասեցի։ Երբ որ տիկին Մանուկյանը նշում էր, ես ինքս կոնկրետ ունեմ այն նույն վիճակը, ինչ որ եւ ավելի բարձր ավելի վատ վիճակում, քան դուք պատկերացնում եք, բայց ես 24 ժամ աշխատում եմ։ Այսինքն ես որ ասում եմ ձեր տանը, դուք կարող եք կինեզոթերապիայի վարժություններով կարող եք կառուցել ձեզ համար կորսետ ձեր մեջքի վրա եւ համենայն դեպս ձեր վիճակ կբարելավի։ Երբ որ ասում ենք բուժում, ես օրինակ ինքս բուժում եմ ստանում շատ տարբեր ձևերով, բայց ոչ դեղորայքային։ Բայց պարոն Գալիկյան, ինքը ոչ մի անգամ չի ստացել, իսկ դեղորայքային բուժումը, պարոն Մուրադյան, դա չնչին գումարներ են։ Ուղղակի չնչի։ Մի քանի 100 դրամի լավ, եկեք հարցնենք, որ մի քանի որտեղից ձեր այդ աստղաբաշխական պատկերացումները, որ հսկայական գումարներ են հարկավոր, եւ դուք ասում եք, որ դու դժվարությամբ նստած եք այստեղ, ճիշտ է։ Ինչն է ձեզ ստիպել զգալ կամ ով է ձեզ ասել, որ դուք այդ աստիճան հիվանդ եք։ Ես ցավը ես վարի սկզբամ։ Եվ ով է ձեզ ասել, որ այդ ցավերի ձերբազատվելու տարբերակը բավական մեծ գումարի հետ կապ։ Դուք ինքներդ եք կարծել։ Այսինքն ձեզ պատճառը պետք եղել, որպեսզի դուք ձեզ համար ունենաք պատճառ եւ չաշխատեք, չմտածեք աշխատել, որ ընդհանրը մտնեիք դեղատում եք ուղակի, ենթադրություններով եք առաջնորդվել։ Փոխարենը պետք է քայլ անեիք, դուք ուղակի ենթադրություններով շարունակեք ապրել։ Ես աշխատել եմ շատ ժամանակ, ես մի տարին եմ, արդեն հոգնել եմ։ Տեսեք, դուք խնամված, հիմա իջքին եք եւ ասում եք, որ խնամված եք, միշտ խնամվում եք եւ որ հասարակությունը այնքան խնամված եք, որ դա տեսնում է նաեւ հասարակությունը եւ խոսում են այդ մասին։ Միգուցե խնամքին զուգահեռ նաեւ մտածեիք ձեր առողջության մասին։ Այդ խնամքն է, որ խնամված եք, իսկապես դա լավ է, բայց մի պահ եկեք հասկանանք հետեւյալը նույն պես։ Ինչ որ մի կերպ ապրել եք, չէ՞, երեք երեխաներին մեծացնում եք եւ այլն։ Բնականաբար դա միայն ցախը հավաքելով չեր լինի, ու նպաստի մասին էլ ասեցիք, որ չի եղել։ Լավ, ինձ մոտ հարց է ծագում։ Ֆինանսական հոսքը որտեղից է եղել։ Գոնե մի կտոր հացի, խնամքի միջոցների, որովհետև եթե օստեոխոնդրոզի դեղերը չնչին են, խնամքի միջոցները չեն ելակերվում բուժմանս համար, ես չեմ ելակերվում բուժմանս համար, այդ հիվանդությունն էլ ինձ պատճառ չոր չաշխատեմ։ Լավ, եկամուտները գոնե ես ունեմ եկամուտ։ Ահա։ 2 ամիսը 1, 3 ամիսը 1, իմ երեխեքս ինչ որ անատ հովանավորողներ ունին տարբեր երկրներից, 2 ամիսը 1, 3 ամիսը 1 գումար կուղարգեն։ Որքան են ձեզ կարողանում օգնել? Դե նայած ամեն անգամ ինչքան կարող են մոտավոր մոտավոր 100 000 դրամ, 80 000 դրամ, 2-3 ամիսը 1։ Ընդհանուրը թե ամեն մեկին նկատի ունի։ Չէ, ընդհանուր։ Մեկին է։ Ուղարկում են։ Ես էլ այդ գումարը նվաստի հետ, մեծ տղաս էլ կաշխատի այդ գումարի հետ, կգոյատևեմ։ Ես այդտեղ չեմ եղել։ Այդ գումարի չէ կարող մի փոքրիկ հատված տրամադրել եւ գնալ հետազոտման կամ։ Չէ, ես չեմ ուզի բուժվի։ Չեմ հետաքրքրվել։ Չէ, չեմ ուզի հետաքրքրվի, չեմ բուժվի։ Դե խնդիրը հա այն ձեզ տեղը։ Ինչու՞ դեք Որովհետև ես կյանքում առաջնահերթ ես կուզեմ իմ երեխեքիս տուն ունենան, տուն ապահովեմ։ Հետո դուք կուտակում եք այդ գումարը։ Ես այն մարդ ես չէ, տուն չեմ կուտի, ես կրնամ 20,000 դոլար, որ հավաքեմ որ տուն առնի։ Չէ, դուք հիմա ասում եք, դուք չեք տրամադրում հաշված մի քանի 100 դրամ, ոնց ես հասկացա, լավ, կամ 1000 դրամ առողջությանը։ Բայց ես մեջքի ցավին ի՞նչ առողջ, ի՞նչ դեղ կար, որտե՞ղ խմես մեջքի ցավը։ Ձեր երեխաների Շուշանի, դուք Շուշանի ամենիջին հակադարձում եք, ես արդեն զայրացած եմ, գիտեք։ Այո, իրականում իմ համար ավելի զարմանալի է, որ ես
բժիշկը պիտի ասի, դուք բուժվում եք, թե չէ դուք եք եկել բժշկին ասելու, թե ինչ հիվանդությունը ինչ բուժում ունի։ Եթե ես դեմ եմ իհարկե այս ինչին հիմա որ ասում եմ, միշտ հորդորում եմ, որ նման բան չանեն, բայց մարդիկ, որոնք հնարավորություն չունեն բժշկի մոտ խորհրդատվություն գնալու, որպեսզի չմուծեն գումարները խորհրդատվության, մտնում են դեղատուն և ցանկացած պրավիզորի դեղագետին ասում են, գիտեք, մեջքի ցավ ունեմ, դեղագետն էլ հանում է 400 դրամանոց դիկլոֆենակը տալիս, այդ մարդը 10 օր խմում է, 3 ամիս աշխատում է, և ծանր աշխատանքի մասին ախոսքը, հետո երբ որ ինչ-որ մի ստացվում է գումար կուտակելով գալիս, իմ մոտ էս պատմությունը ինձ պատմում է, ես ասում եմ, ախր չի կարելի տենց բան անել, դուք ասում եք, ես չեմ ուզում բուժվեմ, որտեվ չեմ ուզում աշխատեմ, որտեվ չեմ ուզում, տենց ոնց է ասում։ Ես ասել եմ, չեմ ուզում աշխատեմ։ Դիք ի՞նչ ուշալի, ի՞նչ եք ուզում անել, եկեք պահենք մեր բոլոր հարցերը, բայց դադարից հետո, կվերադառնանք քիչ անց։ Տասներեք տարի անց ամուսնությունից հետո նա որոշեց ապրուստավճար պահանջել։ Ինչ է տեղի ունենում տիկին Շուշանիկի կյանքում, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Եթե մեզ նորեք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Շուշանիկ Բարսեղյանը 2 տղաներին մեծացրեց առանց ամուսնու և միայն տարիներ անց որոշեց դատարան դիմել ու ապրուստավճար պահանջել։ Տադշայել եմ ալիմենտի պատճառով, ալիմենտ պահանջելու համար, ոչ ինքը կա, ոչ էլ ալիմենտը, ինքը թող է գնացել։ Երրորդ երեխայի ծնվելուց հետո Շուշանիկը հասկացավ, որ իր տնակում 3 երեխաներին մեծացնել չի կարող և տեղափոխվեց։ Քանի որ պայմաններ չկա, դրա համար տեղափոխվել եմ Քրոջս Տոմիկ։ Սոցիալական ու առողջական խնդիրների դեմ պայքարում Շուշանիկը մնաց միայնակ ու առանց օգնող ձեռքի։ Որ տեսնում են խնամված կինեմ, բոլորն են մտածում են, ոչ տարդ ունեմ, ոչ էլ ցավ։ Ինչու չհաջողվեց Շուշանիկի ամուսնությունը, որտեղ է այսօր նախկին ամուսինն ու ինչ նոր բացահայտումներ կան իսկ կեսուրը, կիմանանք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Անդարդուցավ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավար և ես կուզեմ նաև լսենք այս պահին ձեր որդիներից մեկի դասղեկին, տիկին Գայանե Մկոյանն է մեր հարցերին պատասխանել։ Համլետը մեզ մոտ ուրեմն ընդունվել է 2019 թվականի մարտի 19-ին Թրջունյաց տուն կրտահամալիրից, նա շատ լավ վերադարձվում է, ինչ որ հետաղ աշխատում ենք, իսկ եթե գնում է տուն, շատ հաջախագի արդեն տնայինները չարած, ոչ պատրաստ, ծնողը որ բերեց, ինքը հենց այդ պատճառաբանեց, որ ոչ լավ գիտելիքներ ունի, բավարար չի դա Համլետի աբագայի համար, ես բերել եմ զուտ ձեր դպրոց, գիտեմ, որ տալիս եք լավ գիտելիքներ, կոգիկությունը, մակրությունը կա, նկատվում է, նա մակուր գալիս է դասի, կոգիկ հակնված, ուշադրությունը կա ծնողի կողմից, մենք կազմակերպել ենք էկսկուրսիաներ, Համլետը չի մասնակցել։ Իմ կողմից եղել է առաջարկություն, որ եթե ինչ-որ գումար այն պատճառներն է, ոչինչ, թող կա մասնակցի, մենք շատ լավ էկսկուրսիաներ ենք անում, բայց Համլետը չմասնակցեց, նա դպրոցում ևս ազատված է, գրկերի մուծում ունենք, մենք դասակրկերի, այդ մուծումները չի անում, թե երևի մի քիչ վատ են սոցիալապես նրանք։ Այն, որ դուք ասել եք հետևողական լինել, դա արդեն լավ է, բայց ի՞նչն է պատճառը, որ երեխան Թրջունյաց տանն է եղել։ Դե այդ տան մեջ ապրելը մեկ չեմ խնդիրեր, ինքը հիվանդ էր, թոկեր էր, խոնավեր, դե իրան տեղավորեցի դեղ, որ հետո ես ու մեծ տղես։ Որքան ժամանակ է ընդեղ եղել։ 3 տարի։ 3 տարի։ Հետո հանել եմ, ինչ որ կմնաքսի դասերը չի պատրաստ եկա, մեծ տղեսոր գործիք եղնի, ես չեմ հասկնա, ես սուտ չեմ հոզա, ես քիմիա ֆիզիկա չեմ կրնա իրան օգնե, քիմիա ֆիզիկա հանրահաշիվ ես չեմ կարողաց իրան օգնե, ինչ որ կարողացել եմ օգնեմ, իսկ հիմի տվել եմ անհատ վճարովի պարամունքին։ Ունեք այդ միջոցները։ Դե չունենամ էլ երեխին պետք է, ես չեմ կրնա օգնե, մեր 2 ամիս չօգնեն երեխուն, կցեն առաջ, որ հետո ինքնուրույն կարողանա ինչ որ գրեպ անիմ հասնի։
Որևէ առարկաների հետ կապված չեք կարող օգնել։ Ֆիզիկան հասկացանք։ 8-րդ դասարանը չեմ կարող օգնել։ Հայոց լեզու գրականություն։ Հայոց լեզու գրականությունը ցենք օգնեմ, մնացած առարկաները։ Այս համատեքստում ես կարևոր եմ համարում հատուկ ընդգծել ալիմենտի չափը։ Գիտեք, մենք բացի ալիմենտից մեր օրենքը նախատեսում է նաև լրացիչ վճար հասկացողությունը, որին պետք է նույնպես ծնողները մասնակցեն։ Մեկ տարի առաջ 2017 թվականի տվյալներով ես հնչեցի մի թիվ, որը մանկատան երեխային ամսական կտրվածքով տրվող գումարի չափն է։ Պետության կողմից ծախսվող։ 260 000 դրամի մասին էր խոսքը գնում։ Մենք նայում ենք վճիռ, որով դատավորը որոշել է 20,000 դրամ։ Ինչ է, խրախուսում է երեխաների մանկատուն հանձնելը։ Մեր իրավական դաշտում կա անորոշություն։ Դատավորները չեն կարողանում որոշել իրականում ինչ չափորոշիչից ելնելով որոշեն ալիմենտի չափը։ Չափորոշիչը պարզ է, հուշում ենք ձեզ, որևէ մեկը հարգելի դատավոր 20,000 դրամով ամսական երեխա կարող է պահել, կրթության տալ, դասիրակել, թե ոչ։ Ավելին ասեմ, պարոն Եգանյան, երբ որ օրենսդիրը նախատեսել է ալիմենտի նվազագույն չափ 10,000 դրամ, ես չեմ զարմանում, որ դատավորը սահմանում է չափ 20,000 դրամ։ Այսինքն խնդիրը ավելի խորքային է, խնդիրը ավելի գլոբալ է, եւ կրկին կարանք անդրադառնանք, որ այսօր անգամ այդ 20,000 դրամ ալիմենտը, որ պետք է սահմանվի, կամ մի տարի տարի ու կես այդ դատավարությունը ընդանա։ Բայց միևնույն ժամանակ միայն օրենսդրի մեջ չի էլի խնդիրները, անձանց մեջ է խնդիրը առաջնահերթ, եւ կարծում եմ առաջինը մենք ինքներս մեզ պիտի փոխենք, կամ հարցին վերաբերմունքը փոխենք, հետո պահանջենք նաեւ։ Ինչ վերաբերվում է պահանջելուն, ես ամբողջ հաղորդման ընթացքում ինձ համար ինչ որ այսպես ինֆորմացիա հավաքեցի, երբ ձեր ամուսնու լսեցինք, ընդհանրապես տպավորություն չստացա այն մարդու, որին դուք նկարագրեցիք։ Այսինքն ձեր տունը այսօր կանգուն չէ, որովհետև տան սյունը կանգնած չէ, իսկ ուր է տան սյունը, այնտեղ է, որտեղ որ դուք ճանապարել եք։ Ես ուզում եմ նաև այնպիսի կանանց կոչ անեմ, որ պաշտպանվեն, այնպիսի կանանցից, որոնք չեն կառուցում իրենց երջանկությունը և իրենցից վտանգ են ներկայացնում իրենց տունը կառուցած կանանց համար։ Եվ մյուս կողմից երեխան, որը ուներ առողջական խնդիրներ, հայտնվում է առանց մայրական խնամքի մեկ այլ տանը, բայց ծնվում է երրորդ փոքրիկը։ Սրանք բոլորը մտածելու տեղիք են տալիս այն կնոջ համար, ով ամենաթեթև խնդիրը ծանրացնում է, ուժեղացնում է իր երկրորդային շահը, մեջքից հավի վրա շալակում է ավելի մեծ ցավ, և բնականաբար այս ձև ուր ենք գնում, ուզում ենք տուն ստանալ, տուն սարքել, այդպես չեն կառուցում տունը, տունը կառուցում են այսպես անելով, տունը կառուցում են սյուները ավելացնելով։ Ես ձեզ ուղղակի մաղթում եմ իմաստություն ձեր այս տարիքում։ Մի բան կուզեմ հիշեք, իսկ ես վստահ եմ, որ դուք դա գիտեք, որ կյանքում դիմացինի կողմից ասված խոսքերը միշտ չէ, որ ճշմարտություն են, բայց միևնույն ժամանակ դիմացինի կողմից արված խոսքերը միշտ չէ, որ ձեզ պիտի դուր գան, որովհետև դա կարող է ճշմարտություն լինել։ Ձեզ առողջություն առաջին հերթին և ձեր երեխաներին, և հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Այսպիսի ներկյանքը կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։